ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube կանալիքին, որպեսզի ստանաք ավելի որակյալ և ավելի արագ տեղեկատվություն։ Այսօր մենք կզրուցենք մեր տարածաշրջանի ընդհանուր իրավիճակից և մի փոքր Եվրոպայի փոփոխություններից։ Նախ ես ինչպես միշտ նշել եմ ու նշելու եմ ու հավատացած եմ, որ ամեն ինչ փոխվելու է 180 աստիճան, դրանում ոչ մի կասկած չկա, փոխվում է ոչ միայն Հայաստանում, փոխվում է նաև Եվրոպայում, փոխվում է աշխարհում, հին հասարակարգերը այլևս չեն մնալու, նրանց փոխելու են և գալու են նորերը, դա է վկայում նաև Գերմանիայում կայացած ընտրությունների փոփոխությունը, որ Մերկելը երկար ժամկետ նստած էր Գերմանիայում իշխանության, մոտ 16 տարի, և նրա կուսակցությունը ոչ միայն պարտվեց, այլ ընդհանրապես կոալիցիայով չկասմեցին։ Ինչն էր իրականում պատճառը, երկու խոսքով անդրադառնամ, շատ կարճ։ Քանի որ Մերկելի կուսակցությունը ներկայացնող Արմին Լաշետը բավական իրեն պահել է ժողովրդի հանդեպ հեգնանքով և քամարանքով։ Այդպիսի բաները Գերմանիայում չեն ներվում, իսկ Հայաստանում մինչև վերջել սպանի գոռալու են Նիկոլ Աստված կամ Քոչարյան հերոս և այլը։ Իրականում նա հեգնանքով էր խոսել, երբ որ գնացել էր Գերմանիայի ջրհեղեղի ժամանակ մարդկանց մոտ, ծիծաղել էր հեգնանքով և այլն խոսել էր, և նրա ամենամեծ մինուսը համարում է, որ նա փորձել էր իր տարածքը, որտեղ նա Ռեն-Վեստֆալիայում էր որպես տվյալ հողի ղեկավար, փորձ գտել էին այնտեղ մեծ հանք ածուխի և ասել էր, որ պետք է հատվի բոլոր ծառերը, անտառները, որպիսի ածուխը հանվի, և երկար ժամանակ երիտասարդները հերթափոխով փաթաթված իրենց կապում էին ծառերին և որպիսի թույլ չտան ծառերի հատումը, և սա էր պատճառը, որ նրա իշխանությունը չընդունվեց։ Դա միայն պատճառներից ամենաչնչին է, հիմնական պատճառը Մերկելի փախստականների մեծ հոսք ընդունելու և բոլորին միանգամից փաստաթուղթ տալու քաղաքականության հետևանքն է, որտեղ 15-16 թվականների եկած փախստականների մեծ մասը հատկապես Սիրիան և Իրաքը ստացան փաստաթուղթ, Սիրիան որ 100% մինչև այժմ։ Այսինքն սիրիացիները 15 թվականից մինչև այսօր իրենց այնպես էին պահում Գերմանիայում, ինչպես Ղարաբաղյան կլանի անդամները սուտ իբր Ղարաբաղցի անվան տակ Սերժիև Քոչյանի ժամանակ, իրականում կարող էին նրանք ընդհանրապես Արցախից չլինեին։ Եվ սրա ֆոնի վրա երկրում ստեղծված քաոս վիճակը, որ իրական թվերը փախստականների հասնում է Գերմանիայում մոտապես 20 միլիոնի, սա իրական թվեր են, որտև ես խոսել եմ անձամբ միգրացիոնի մարդկանց հետ, իսկ ընդհանուր բնակչությունը, որ գրվում է 84-83 միլիոն, դա այն մարդիկ են, որոնք ունեն փաստաթուղթ, իսկ չունեցողների քանակը 10 միլիոնով ավել։ Ըստ տվյալների, թե ինչ է սպասվում նոր ղեկավարի Շուլցից, սա ժամանակը ցույց կտա, բայց որ փոխեցին և ընդհանրապես չուզեցին կոալիցիա կազմել, սա փաստ է։ Փոփոխությունները նույնիսկ եղել, տեսել եք երևի Ավստրիայում, փոփոխություններ են լինում Եվրոպայի տարբեր երկրներում ընտրություններից հետո, հերթը հասնելու է փտած, նեխած, խորթային ռեժիմի համակարգի երկրներին, որտեղ նստած են անհիշելի ժամանակներից, սկսենք Ալիևի կլանը եսին որդվերից, խորթային ժամանակներից, հայրուորդի, Բելարուսի, Ռուսաստանի, ինչպես նաև Հայաստանի 4-ն էլ, որ ներկայացնում են պրոռուսական ուժ, ես բոլորին համարում եմ մեկ կլանի անդամներ։ Սա բոլորս ենք տեսնում։ Մի թեթև զավեշտային խոսք ասեմ, որ Ռուսաստանը տպել է իբր ԿԳԲ-ի խողովակներով ճշտել են, որ Նիկոլ Փաշինյանը արևմտյան լրտես է շակալ կեղծ անունով։ Արևմտյան լրտես է, արևմտյան լրտես է, բայց ամենաշատը Ռուսաստանի մասին նա է մտածում, ռուսական դպրոցներ բացում և այլն։ Այս ամբողջից ես ինչպես նշել եմ իմ էջում, նաև ասեմ, որ այս ամբողջից միայն ճշմարտությունն է, որ նրա ցածկանունը Շակալ է, վերջ, մնացածը լրիվ սուտ է, արևմուտքի հետ կապ չունեն, այլապես արևմուտքը չի շպրտնում, չի դեննետում իրեն ենթակա շպիոններին կամ լրտեսներին, պարզ օրինակ թե Սակաշվիլի կամ Զելինսկի և այլը, հլը Զելինսկին մի քիչ ռուսական է, Սակաշվիլիներ ունի երկաթի խաղ,
Տիխանովսկը, տեսեք, տնային տնտեսուհուց դարձրեցին պրեզիդենտ, պրեզիդենտի թեկնածու և միայն նրան են ճանաչում երկրի իրական ղեկավար, Լուկաշենկոին ընդհանրապես չեն ճանաչում ամբողջ Եվրոպայում։ Եվ նրան են ընդունում պատվո նշաններով, պատվո նախագահի ամբողջ ատրիբուտներով և նոր դրոշով Բելարուսի, սպիտակ կարմիր սպիտակ դրոշով։ Այս սա է Եվրոպայի մարդը, արևմտքի մարդը, թե չէ մնացածը լրիվ սուտ խաղ է ռուսական և այլն։ Հայաստանի ամբողջ լրատվական դաշտը գտնվում է խիստ կրեմլյան, խիստ գրաքննության արդյունքում, որտեղ ցանկացած լրատվական բացումից մեջը գրած է հիմարություն, կատարյալ հիմարություն։ Այնպիսի տպավորություն է, որ երկիրը կամ Նորվեգիան է, կամ Շվեդիան, որ ոչինչ չի պատահել, սա է ասել, բայց իրականում իրավիճակը բավական ոչ դրական է Հայաստանի համար, մեղմասը, ոչ դրական։ Չեմ ուզում ես ուրիշ ուժերի նման ասեմ, հասեք, փախեք Հայաստանից մեռան եւ այլն, նման բան չի լինելու, ես ասել եմ, նման բան չի լինելու։ Ու վաղ թե ուշ բոլոր հայերը, քիչ-քիչ, արդեն դրսի ապրող հայերն են համաձայնի հետ, ցանկանում են գան Հայաստան, ես շատ ընկերներ ունեմ, որոնք հետ են ուզում գան Հայաստան, որտեղ հասկանալով, որ դրսում մեղր կսած չէ, ուղղակի գովազդն է շատ գեղեցիկ, Եվրոպայի, ԱՄՆ-ի եւ այլն, բոլորը քիչ-քիչ ուզում են հետ գան Հայաստան, որտեղ լավ է այնտեղ, որի մասին մենք չգիտենք ու մենք չկանք, սա փաստ է։ Անադառնամ մի փաստի, որ հայկական լրատվականներից որոշները տպեցին, բայց Իրանը դա չի տպել, ինչև է, թեկուս տպաս լինի, և ադրբեջանականը, կարծես լրատվականներից հայկական մի քանիսը կոնկրետ աշխատում են, կարծես թե իրականում աշխատում են Ադրբեջանի համար, իբր Իրանը արգելել է Արցախ Լաչինով մտնել իրանական մեքենաներին։ Ուրեմն սա չեմ համարում ես ինչ-որ մի հզոր հարված Արցախին, բացատրեմ ինչու, աշխարհում գոյություն ունի շատ ներողություն հանգիստ ձևեր, որով կարող են իրանական մեքենաները մտնել, իր նավատորմը հայկական, ասենք, որևէ բեռ իրանական դրոշի տակ կամ Մալթայի եւ այլն։ Աշխարհի բոլոր օրենքներով կա այդպիսի բան, որ մյուս երկրի դրոշի կամ համարի կամ տարբերանշանի տակ գործի, վճարում ես տվյալ երկրին եւ գործի։ Եվ այդ մեքենան, եթե Հայաստանի տարածքում համարանիշները փոխեն, ով ինչ է իմանալու, ոչ մեկ։ Եվ դա Իրանը արել է նրա համար, որ իրեն երկու ձերբակալված վարորդին հետ տա, որին արդեն հետ են տվել։ Իսկ իրականում նրանց մեջ ոչ մի բարեկամություն եւ այլն չի կնքվել, քանի որ սա է վկայում Էրդողանի հայտարարությունը, որ մենք Իրանից պահանջում ենք, որպեսի Ադրբեջանին չորոշի կործանել, որ նա Իսրայելի ընկերն է։ Այսինքն խաղի արդյունքում ես էլ եմ կրկնում, դարերով փորձել էին Իսրայելին ու Թուրքիային ներկայացնել մեկ տանդեմ տարածաշրջանում, բայց չստացվեց, քանի որ Թուրքիան առաջնորդվելով իրեն կայսերապաշտական ձևով, տարածքում շատ խանգարում է Իսրայելին։ Այո, հարցերում նրանք ինչ-որ հարցերում, հայկական հարցում եւ այլն միասին են, բայց երբ որ խոսքը հասնում է Պաղեստինի կամ մամեդական մեծ կայսրություն ստեղծելու հարցում, բնականաբար իրար դեմ։ Սա է վկայում թուրքական լրատվական ծառայության այն խոսքը, որ Եվրոպայից եկած 15 Մոսադի լրտես է ձերբակալվել Թուրքիայում, որոնք եկել էին, որպեսզի Թուրքիայում կազմակերպեն ինչ-որ տերոր եւ այլն, ի պատասխան նրա, որ թուրքերը կազմակերպում են Պաղեստինում կամ Իսրայելում տերոր հենց հրյաների դեմ։ Եվ սրա հետ մեկտեղ կարող եմ նշել, որ չվախենակ հենց այդ հայկական վարանդա կամ ինչպես նշում են Ֆիզուլի կամ հիմա Զանգելան Սանասարի ստեղծող իբր միջազգային օդանավակայաններում, հարգելիներս, ուրեմն հիշեք, միջազգային օդանավակայաններ տվյալ մանր կործանված դրճ վերականգնված քաղաքներում չի աշխատելու, սա ամբողջը ֆեյք է, սա ստեղծվում է նրա համար, իբր Իսրայելը կարողանա Իրանի դեմ թռնել։ Միջազգային ուր է թռնելու, Թել Ավիվ, Զանգելան, ասենք իրենց անունով, մեր անունով Սանասար, Թել Ավիվ, Ֆիզուլի կամ ասենք Վարանդա, հա, ընդամենը այսքանը զենքբերի եւ այլը։ Իսկ Իրանը շատ լուրջ է մխրճվել այս հարցի մեջ, որտեղ Թուրքիան առաջարկում է Իրանին նորից բացել սահմանները, բարի դրացիական, իսկ Իրանը էլ եմ ասում, այն երկիրը չէ, որ թույլ տա իրեն խաբել, գցել, հետո փորձել հարցը լուծել իրենց ձևով։ Իրանը կյանքում ոչ մի տեղ քաղաքականության մեջ պարտություն չի կրել, վերջին
45 տարիների ընթացքում։ Չի կրել, ուղղակի պարտություն չի կրել եւ չի էլ կրել։ Սրա դեմ թե նրանք ինչեր են ասում, ինչ չեն ասում, համենայն դեպս այսօր Իրանը կրկին անգամ զորավարժություն է արել, որովհետեղ փորձարկել է իրանական անօթաչու սարքերը, առաջին անօթաչու սարքերը։ Եվ Իսրայելի պահվածքը Իրանի հարցում շատ ցավոտ է լինելու հենց Իսրայելի համար։ Բացատրեմ ինչու։ Քանի որ Իսրայելի կողմից անընդհատ գնդակոծվող իրանական պրոքսի զորքերը Սիրիայում առաջացնում են մեծ վնաս հենց իրանական քաղաքականության։ Եվ թուրքերը, որ իբր թե հարցակվել են, հարցակվում են քրդերի կամ սիրիական զորքերի վրա, ցանկացած կերպ ասեմ ձեզ, որ սա նաև վնաս է Բաշարին, որովհետև Բաշար Ասադի իշխանության զորքերը ավելի շատ հենվում են իրենց կրոնական մոտիկությամբ իրանական զորքերի հետ մեկտեղ կրվելու թուրք-իսրայելական կրվի դեմ, քան ռուսական, որտեղ ռուսները այնտեղ կատարում են, ինչպես եւ Հայաստանում, միայն իրենց քաղաքական հետաքրքրությունները, այսինքն պահում են իրենց բազան, եթե պետք է լինում նոր բազայից դուրս են գալիս։ Դա բազմիցս նրանք հայտարարել են, որ կապ չունի Իսրայելում ինչ պատերազմը, կարևորը մեր բազային չխփել։ Այսպիսի դաշնակից չակերտավոր ունենալը բոլորի համար սա ուղղակի կործանում է, այդ թվում նաև Հայաստանի ցավոք սրտի։ Իհարկե մենք դաշնակիցներ չենք, կարևորը նաև որ ժողովուրդը հասկացել, ովքեր չեն հասկացել, նրանց շուտով նրանք էլ կհասկանան, կամ նրանք ամոթից չեն իմանալու ինչ անեն, ստիպված փախնելու են Ռուսաստան, ոչիլի նման ապրեն ռուսների ոտքերի տակ, եւ երբ ցանկանան ոչիլի նման երկու մատով սեղմե սատկացնեն, որը միշտ էլ կա ու եղել է կլինի Ռուսաստան, որտեղ Ռուսաստանը դա սպիտակ թուրքերն են, իրենց պահվածքը հայերի հանդեպ նույնն է, նրանց մոտ ոչինչ չի փոխվել։ Ուղղակի տարբերությունը նա է, ես միշտ ասեմ, որ թուրքը սպանելուց ասում է ես եմ սպանում, ռուսը սպանում է ասում է ես չեմ, ուրիշն է, ավելի խոր ենք, նա խորամանկ է գործում այս հարցում։ Շարունակելով դեպքերը ասեմ ձեզ նաև, որ Աֆղանստանի տարածքից բավական արդեն զինվորներ, գախնից առայության արդեն լրտեսական, հետազոտում են ամբողջ Տաջիկստանի տարածքը, անցնում են եւ հետ են գալիս, քանի որ չձերբակալվեն խորանալու դեպքում, քանի որ դեռ պատերազմ չկա, սահմանն անցնում են մի քանի կիլոմետր, դիրքերը հետազոտում, հետ են գալիս։ Եվ իզուր չէ, որ նրանք իրենց զորքերի, զորավարժությունների կենտրոնը եւ զորքերի կուտակումները տեղափոխել են հենց Աֆղանստանի Բադախշան մարզը, որը շատ մոտիկ է Տաջիկստանի, միտեպ Տաջիկստաններ ունի լեռնային Բադախշանի մարզ, կիսված է, որտեղից ավելի հեշտ է էթնիկ տաջիկներին անցնել սահմանը, հետախոսել եւ յետքա։ Եվ այս ամբողջը սպասում են փոփոխությունների, որպեսզի ծածկի կռիվը, իսկ եթե քանի որ վիճակը շատ լարված է, բոլորը մեկը մյուսին փող զննում են, իսկ Տաջիկստանը Ռուսաստանի հիմար խորհրդով որպես զոգնաց եւ իր վրա է վերցել Տաջիկստանի դեմ, Աֆղանստանի դեմ պատերազմը, դրանից հետ դրա համար է դժվելու է հենց Տաջիկստանը։ Նույն վիճակը խառնակցություն է կատարում նաեւ Ղազախստանում, դա ժողովրդին հիասթափեցնելու միջոց է, ես ձեզ ասել եմ, նույնն էլ եղել է Հայաստանում, ընտանիքների կեղտոտ լվացքը հանել է Ղազախստանում, ամբողջ ինֆորմացիան հանել եմ, որ նախագահը ասել է, որ նա միայն կմնա որպես ծառա Նազարբայևին, հիմիկվա նախագահ Տոկայևը, միայն թե նա անցնի, բայց իրականում նա հավակնություն ունի նախագահ մնալու, իսկ Նազարբայևի մեծ աղջիկը եւ իր կինը Տարգինան արդեն փորձում են գահնկեց անել այս նախագահին։ Այսպիսի խառնակ իրավիճակ Ղազախստանում դեռ չէր եղել, այնտեղ միշտ եղել է խորհրդային միության ամենահանգիստ, թեկուզ խորհրդային միությունից հետո ամենահանգիստ երկիրը, որտեղ ոչ մի խշտշություն չի եղել, քանի որ ցմանը ստաց է եղել ծեր աղվեսը։ Դեպքերի մասին խոսեմ նաև, որ Եվրոպայում այս էլ Գերմանիայում երկրորդ դեպքն է, որ հարցակվում են ադրբեջանցիների վրա, հենց այնպես չէ, այսօր Դրեզդենում են հարցակվել, ինչով է սա պայմանավորված, ես մի անգամ նշել եմ, սա հենց 3 տարի առաջ Չեխիայի սահմանին ձերբակալվել էր մի փաստաթղթերի, կեղծ փաստաթղթերի վաճառքով զբաղվող մարդ,
ազգությամբ էթնիկ ադրբեջանցի, որի գրպանից հանվել էր 32 չեխական անձնագիր, իսկ որը ստուգել էին եւ տեսել էին, որ ոչ թե դա կեղծ է, այլ իրականում գոյություն ունեն նման մարդ, նույնականացման քարտով ուղղակի անուն ազգանունն է տարվել, որից հետո Գերմանիայում սկսել էին ստուգվել շատ ադրբեջանցիներ, որոնց մեծ մասը արտաքսել են երկրից։ Եվ այս ամբողջը նաև ոչ միայն ադրբեջանինն է, այսպեսի մեծ գործ են անում թուրքերը Գերմանիայում, բոլորը գիտեն, գերմանացիք էլ գիտեն, նրանք ապշել են նաև նրա համար, որ ասենք բոլորի անձնագիրը բացում են, իբր թե Սիրիայից է, որ ընդունեն, բայց իրականում էթնիկ թուրքեր են կամ թուրքմեններ, թուրքոմաններ։ Տեսնում են բոլորին, որ հատուկ դեբիլ են, որ չմոռանան ծննդյան օրը, բոլորի ծննդյան օրը 101 է, հասկացաք, չէ՞, որ չմոռանա, երբ ես ծնվեմ, բանը, հունվարի 1-ին, որ հեշտ լինի, ու տեսնելով 100 հազարավոր մարդկանց 101 ծննդյան թիվը, առաջացել է կարսկած և սկսել են նրանց հանդեպ դատական գործեր հարուցել, իսկ Գերմանիայում ասեմ ձեզ շատ ծանր է, որ մարդում բռում են թղթի, փաստաթղթի նոմինալի կեղծելու համար, ասենք ձեզ գողության համար բռնեն, ասենք 20-50 եվրո է գողացել, մարդը կարող է ասել սոված եմ, և նրան միայն կարող են տուգանքի ենթարկել, նա կամ ինչ-որ մի քանի օր նստի, բերդում էլ չէ, դա մեկ աստղանի հյուրանոց է, 3 անգամ սնունդով, ինտերնետով, թերթով և այլն, մի քանի օր նստի դուրս կա, իսկ նման փաստաթղթի կեղծման համար Գերմանիան շատ չոր է պատասխան։ Վհուկների որսը Եվրոպայի մյուս երկրներում նույնպես շարունակվել է, հատկապես սկսում է Սերբիային, որտեղ սերբերը, թուրքերը իրար հետ շատ լավ գործել են, ադրբեջանցի քիչվեք, ես ասում եմ իրար սիրում են, որտեղ Թուրքիայից փախստականների ներհոսքը անցնում էր Սերբիայի միջով, և այդ անձնագրերի վաճառ, գումարով մարդկանց հասցնել եվրոպական երկրների սաման, Խորվաթիա և այլ ծածուկ ճանապարհներով, անտառներով, սա հենց սերբերի ձեռքի գործն էր։ Շարունակեմ նաև այլ փաստ, որը Ռուսաստանը անընդհատ փորձում է ցույց տալ, թե իր մոտ ամեն ինչ լավ է, իրականում շատ ծանր վիճակ է ստեղծվում Ռուսաստանում, մահացածների քանակը շատ մեծ է կորոնավիրուսից, խնդրում եմ ձեզ զգուշ եղեք, հայրենակիցներ, ովքեր գնում են Ռուսաստան կամ ովքեր ապրում են, քանի որ դուք ինձանից լավ գիտեք, որ Ռուսաստանում բժշկության իրավիճակը շատ ցածր է, շատ վատ է պահում իրենց, կորոնավիրուսի թիվը շատ է բարձացել եւ Ադրբեջանում նույնիսկ այսօր հայտարարել է, որ մահացել են ուսուցիչներ և փոքր երեխաներ, դպրոցներում տարբեր, և Վրաստանում, որը մոտապես 850 000 պաշտոնական թվերով, ոչ պաշտոնականով 2 միլիոնի մոտ է, մոտ բոլոր անցնում նորից հիվանդանում են, շատ ծանր վիճակ է, մի փոքր քչացրեք այցերը, լավ կլինի, որ մեր ազգը շատ քիչ բորուստ ունենա այս ծանր հիվանդությունից, ես չեմ ուզում անդրադառնալ ով է ստեղծ, ինչու դա իմ գործը չէ, ուղղակի զգուշ եղեք, եթե մի բանը ստեղծվել է, կապ չունի, իրական է թե քիմիական ստեղծված լաբորատորիա, կապ չունի, զգուշ եղեք, որովհետև այդ խոսքը ասելով, հանգստացնելով մարդուն չես բերի, որ իմացավ լաբորատորիայում է ստեղծվել, թե իրական պատճառ։ Եվ այս ամբողջ ֆոնի վրա նաև ավելացնեմ մի հետաքրքիր բան, որ Հնդկաստանը կրկին անգամ փորձում է և հաստատում է իր կարծիքը, որ նա Հայաստանի հետ կատարվող բոլոր գործարքներին տեր է կանգնելու մինչև վերջ։ Սա շատ ուրախալի փաստ է, որ Հնդկաստանը նույնպես այս կարծիքին է, ինչ որ Իրանը, և սրանցի հետևում բոլորիս հայտնի է, որ կանգնած է Արևմուտքը կամ ԱՄՆ-ը։ Իսկ Հայաստանը, եթե աստվածա դառնա տրանզիտային երկիր, դա նշանակում է, որ Հայաստանի ամբողջ տարածքը լինելու է ապահովագրված, որը հետագայում կարող է ապահովագրված լինել արևմտյան զորքերով, իսկ արևմտյան զորքերի ներկայությունը թույլ չի տալու, որ նույնիսկ մեկ հատ ռուս կամ մեկ հատ թուրք այս տարածքից որևէ բան վերցնի, և ռուսները վաղ թե ուշ գնալու են, քանի որ նրանք պարտվել են հոգեբանորեն, նրանք պարտվել են իրենց պահվածքով հայ ժողովրդին, 300 ամյա, 200 ամյա հայկական, ոնց ասեմ, նվիրվածությունը ստրկական ռուսին, նրանք ուղղակի մեկ օրում գետին տվեցին, և դրա խաթել դրա համար նրանք գնալու են, ժամանակի հարցը։ Իսկ Կովկասյան տարածաշրջանում անընդհատ շատացող ռուսական Կովկասի հետ են տեռորը,
նորից տալու է մեկ պատերազմի հետևանք։ Թե սա հենց ռուսներն են ֆինանսավորում, որպեսզի ժողովրդին շեղեն ծանր սոցիալ-տնտեսական վիճակից, սա հարցի մյուս կողմն է, կերևա, բայց որ սկսել են կրկին անգամ Չեչնիայի տարածքում, Դաղստանում, Ղարաչաչերկեսիայում, Կաբարդինո-Բալկարիայում բռնել տերորիստներ, կապ չունի իրական են թե ռուսներն են սարքել, սա փաստ է։ Մի փաստ էլ ավելացնեմ, որ թուրք-ռուսական խաղի մեջ կրկին իրար փորձում են փոքր բաներով վախեցնել։ Թուրքիայում ձերբակալվել են 6 ռուսաստանի քաղաքացի, որոնցից երկուսը չեչենան և մեղադրվում են կրկին անգամ լրտեսության և տերորիզմի մեջ։ Սրա դիմաց ինչ են փոխանակելու, ինչ են ուզելու, դա իրենց գործն է։ Մեզ միայն մի բան է լա, որ իրար ուտը։ Վերջում ամփոփելով ծրագիրը, խնդրում եմ ձեզ ժողովուրդ ջան, լինեք միշտ իրար հարգանքով, ամեն հարցի վրա միանգամից վրա մի տվեք, ամեն մարդ իր կարծիքն ունի։ Փորձեք մարդկանց հետ շատ չվիճել, եթե զգում եք ուղեղը չի հասնում, պետք չի։ Եվ փորձեք ինքներդ ավելի նվիրված լինել ձեր ազգին, պահելով ձեր ազգային տեսքը, ազգային գենը, դրանով է միայն մեր փրկությունը։ Դարերով մենք փրկվել ենք նրանից, որ ձուլում չենք ձուլվել, չկորցնելով մեր լեզուն, մեր մշակույթը, մեր հոգին, մեր հավատքը։ Միայն դրանով ենք մենք փրկվում։ Անկախ նրանից որտեղ կապրենք, չենք ապրի, մենք դրանով փրկվում ենք։ Եվ փորձենք միշտ միասին լինել, որպեսզի կարողանանք հետագա փուլերը առաջ տանել, որ երկրում ամեն ինչ զարգանա։ Իսկ երկրում ամեն ինչ զարգանալու է անկախ նրանից ղեկին կլինի Նիկոլը, թե ղեկին կլինի Պողոսը, որտեղ Նիկոլի ժամերն են հաշված, նրան բերողների ժամերն են հաշված։ Այսօր չեմ ուզում ոչ մի նեգատիվ բան ասեմ ոչ մեկին, որտեղ այսօր ուզում եմ, որ լինի ավելի դրական օր, դրական էմոցիաներ։ Այսքանով ավարտում եմ հաղորդումը, առողջ եղեք, մի շնոր հանդիպում։